Մյուս առավոտին շարունակվում է, ողջունում ենք մեզ նոր միացած հեռուստադիտողների եւ առհասարակ բոլորին առաջարկում ենք մնալ էկրանների մոտ առաջիկա 15 րոպեն, որովհետեւ վստահ եմ յուրաքանչյուրիդ կյանքում եղել է մի պահ, մի դեպք, երբ որ ձեր մտքով անցել է ու հասկացել եք, որ դուք ունեք այդ էներգիան, ռեսուրս, հնարավորությունները ինչ որ բիզնես սկսելու, բայց շատ անգամներ հետ եք կանգնել, այդ մոտիվացիան չկա, այդ գիտելիքը չկա ու այսօր կփորձենք իհարկե հնարավոր 15 րոպեի մեջ այդ ամենի մասին խոսելը բարդ է ու անհնարին, բայց մաքսիմալ արագ շատ կարևոր կետերին կանդրադառնանք ու ով է մեր հյուրը։ Եվ այսպես, նոր գիրք հաջողության թաքնված կողմը եւ պրոակտիվ առաջնորդ գրքերի հեղինակից համարյա 2 ամիս է ինչ անցել է, LinkedIn 101-ը հրատարակվել է եւ սկսել է իր ինքնուրույն ճամփորդությունը։ Ինչ խնդիր է լուծում այս գիրքը, արդյոք այն նախորդների տրամաբանական շարունակությունն է եւ ինչպիսի արձագանքներ արդեն կան եւ ինչ նպատակ է ունեցել հեղինակը կպատմի հենց նա։ Իսկ մեր հյուրն է Targeting ընկերության համահիմնադիր եւ գործադիր տնօրեն LinkedIn 101 գրքի հեղինակ Գոռ Կարապետյանը։ Բարի լույս։ Մենք ինչ լավ ենք կարդում։ Դա արդեն շատ լավ ներկայացրեցիք։ Մի մասը ես նույնիսկ ես չգիտեի։ Շատ խելացի եւ ինֆորմատիվ անձնավորություն է։ Կարդացի։ Կարևորը ստացվում է կարդալ։ 2016-ից դուք կաք արդեն այս հարթակում ու բազմաթիվ խորհուրդներով առաջին հերթին ձեր ընկերներին, ձեր շրջապատող սկսնակ բիզնեսմեններին, փորձառու բիզնեսմեններին, LinkedIn Local Պեկին, LOS տարբեր առաջարկներ, խորհուրդներ ու դուք հասկացաք, որ եկավ այդ պահը, որ այդ ամենը ինչը այսինքն ավելի լավ կլինի հավաքել միտեղ, փաթեթավորել։ Այո, շատ ճիշտ փաթեթավորել եւ շատ ճիշտ մատուցել։ Դա այդպես ստեղծվեց։ Շատ լավ ներկայացրեցիք, ավելի լավ, քան ես կարող եի, շնորհակալ եմ։ Լավ ինֆորմացված եք։ Իրականում այո, ինչպես նշեցիք, մոտ 10 տարի արդեն ես հարթակում եմ, բայց երբ որ սկսեցի արդեն գործարարությամբ զբաղվել եւ նաեւ միջոցառումներ կազմակերպել LinkedIn Local 24 թվականից Երևանում, արտասահմանում, ես հասկացա, որ Հայաստանում LinkedIn-ը սխալ է ընկալվում։ Շատ-շատ այդ երբ որ հանդիպում զրուցում եմ, շատերի մոտ, այդ թվում նաև գործարարների, բիզնես առաջնորդների, այնպիսի ընկալում է, որ LinkedIn-ը աշխատանք փնտրելու տեղ է կամ աշխատանքային հայտարարություն տեղադրելու տեղ է, բայց ոչ, շատ ավելին է LinkedIn-ը։ LinkedIn-ում գեներացվում է ամբողջ, ես մի քիչ մարքեթինգային տերմիններ օգտագործեմ, B2B lead հասկացողություն կա, այսինքն պոտենցիալ հաճախորդների մեծ մասը B2B սեգմենտի համար։ Ու սա շատ հրաշալի դիրքավորման, կապեր ստեղծելու եւ network ընդլայնելու հարթակ է։ Դրա համար ես վերցրել եմ, այսպես ասած, այդ առաքելությունը պրոպագանդելու այս սոցիալական ցանցը, հատկապես Facebook-ի, Instagram-ի այդ, ես միշտ էսպես եմ ասում, Facebook-ը տոքսիկ միջավայր է, Instagram-ը ուտոպիստական է, իսկ սա բիզնես իրականություն է, որի կարիքը մենք շատ ունենք։ Ես գիտեմ, որ մոտ տարի ու կես, եթե մի փոքր ավել, միգուցե դուք աշխատել եք այս գրքի վրա, ու երբ որ հրատարակվում էր այս գիրքը, ես վստահ եմ, որ ձեր մեջ այդ տարի ու կեսվա ընթացքում դուք մտածում եք, որքան մատչելի ու հասանելի տալ պրոդուկտը, որովհետև մաքսիմալ տերմիններով ու ձեր այլ մտածելակերպով ներկայացնելը միգուցե շատ շատերի համար անհասանելի լինի, անհասկանալի լինի ու ձեր ասածի պես մարդիկ վերցնեն, ընթերցեն, ասեն չգիտեմ, բայց ես բան չհասկացա։ Ու իմ կարծիքով ամենադժվարը հենց դա է, ինչպես ձեր ուրիշ երևակայությունը, ուրիշ ֆանտաստիկ մտածելակերպը փոխանցել ավելի հասանելի ու ավելի մատչելի։ Լավ անկյուն եք վերցրել։ Տեսեք, իրականում շատ ճիշտ եք։ Բաց ասեմ, գիրքը բոլորի համար չէ։ Ես որքան էլ այն պարզեցնեմ, մատչելի դարձնեմ, ինքը ունի իր սեգմենտը։ Հենց ենթավերնագրի մեջ նշված է, որ բիզնես առաջնորդների համար է նախատեսված։ Այսինքն, իհարկե, ցանկացած մարդ կարող է օգտվել հնարավորություններից, բայց սեգմենտը, ում համար գիրքը գրված է, այն մարդիկ են, ովքեր զբաղվում են գործարարությամբ կամ ղեկավար պաշտոն ունեն, ում դեպքում գալիս է անհրաժեշտություն անձնային, այսպես ասած, բրենդինգի, որի համար ես առաջարկում եմ LinkedIn-ը։ Ես շատ ֆիդբեքներ եմ ստանում, որ մենք չենք հասկանում դու ինչ ես խոսում։ Նույնիսկ ընկերների շրջանակում, երբ որ օրինակ հրապարակումներ են կարդում, տեսեք, դուք որոշակի ուսումնասիրել եք ու լավ յուրացրել եք, բայց շատերը չեն յուրացնում, իսկ բառամթերքը չեն ընկալում։ Դրա համար LinkedIn-ը մի հետաքրքիր տերմին ունի, find right people, գտիր ճիշտ մարդկանց։ Սա ճիշտ մարդկանց համար, բոլորի համար չէ, սա ճիշտ մարդկանց համար։ Եթե անկեղծ, ես մեր հեռուստադիտողի մեջ չեմ կարողանում պատկերացնել, որքան զանգվածն այդ ճիշտ մարդիկ, նորից բոլորը կարող են սա կարդալ եւ վերածել արդյունքի բավարար նպատակասլացության դեպքում, բայց առաջնային սեգմենտը նրանք ղեկավարներն են, գործարարներն են։ Այդ feedback-ը ասեցիք, ես վստահ եմ, որ դուք այս ամիսների ընթացքում, արդեն մոտ 2 ամիս է, չէ՞, որ գիրքը կա, դուք եւ ֆոտոներ, եւ մեսեջներ, ինչ ասես ստանում եք գրքի վերաբերյալ ու ամեն մեկը իր կարծիքն է հայտնում ձեզ, բայց իմ կարծիքով ձեր համար ամենաառաջնային ու կարևորը, որ այս միջոցով շատերը կգտնեն ինչուների եւ ինչպեսների ճիշտ պատասխանը ու հենց ինչպես որ քիչ առաջ նշեցիք, իրենք կկարողանան գտնել ճիշտ մարդկանց։ Այո, եթե այդ հետադարձ կապերի թեման շարունակեմ, վերջերս մի գործարար ընկեր ունեմ, ով մի քանի գործունեությամբ է զբաղվում, ճամփորդում էր, ասաց ինքնաթիռի մեջ կարդացել եմ մոտ 2-3 ժամում, ու ասաց, եթե քո նպատակն է եղել ստեղծել քայլ առ քայլ ուղեցույց, ուրեմն դու հաջողվել ես, ես ասացի, այո, հենց դա էլ եղել է իմ նպատակը։ Այսպես, այսինքն տվյալ դեպքում, այո, գիրքը գտել էր ճիշտ մարդուն, ճիշտ մարդն էլ գտել էր գիրքը ու իրանք եկել են ներդաշնակության Այդ քիմիան ստացվել է։ Ինչպես անձնային բրենդը վերածել բիզնես գործիքի։ Սա արդեն առաջնորդ հաջողակ բիզնեսմենների համար է, թե սա սկսնակ բիզնեսմենների համար է, ու արդյոք սա նաև կօգնի այն ընթերցողին, որ նա կհասկանա այս գիրքը կարդալուց հետո ինչու ես չկամ, ինչու ես կապ չունեմ LinkedIn-ի հետ։ Ու նաև կուզեմ մի փոքր ավելի բացեք, ես գիտեմ ամեն մի գլուխը ավարտվում է մի ինչ-որ դասական հարցով։ Արդյոք այդ 101-ի հետ կապ ունեն հենց այդ հարցերը։ Առաջի հարցը, հա, սկսնակների մասով, իրականում ես ասացի, առաջնային սեգմենտը գործարարներն ու ղեկավարներն են, բայց նշեմ, որ ցանկացած մասնագետ, նույնիսկ մեր սրահի ձևավորողը կարող է LinkedIn-ը կիրառել իր մասնագիտական դիրքավորման համար։ Հետևաբար դու քո ճամփորդության որ հատվածում ես, այդքան էական չէ, այլ էականը նա, թե երբ ես դու գիտակցում, որ արժե այս գործիքն օգտագործել։ Դրա համար ես նշել եմ, որ սա գործիք է։ Իսկ գործիքը հասանելի է բոլորին, զուտ պետք է գիտակցել գործիքի ոնց որ արժեքը, որտեղ ինչ հնարավորություն է տալիս։ Դու վերցնում ես, ինչպես դուք նշեցիք, փաթեթավորում ես քո մասնագիտական հմտությունները եւ դրա շուրջ ստեղծում ես բովանդակություն եւ դրանով դու գրավում ես ուշադրություն։ Այսօր մենք ապրում ենք մի շրջանում, որը կոչվում է ուշադրության տնտեսություն։ Բոլորը պայքարում են մեր ուշադրության համար։ Ու եթե դու ստեղծում ես բովանդակություն, որը գրավում է մարդկանց, գրավում է քո պոտենցիալ, քո ճիշտ մարդկանց, դու ստանում ես համապատասխան արձագանքը։ Գրքերի գլուխների մասով գրքի անունը LinkedIn 101, մի երկու հիմնական պատճառ ունի, 101 ասելով սովորաբար գրականության մեջ նկատի ունեն պայմանական ուղեցույց քայլ առ քայլ, մեկ, երկրորդը գրքի յուրաքանչյուր գլուխ ամփոփվում է տասական եւ վերջի գլուխը 11 հարցով, հանրագումարային 101 հարց է ստացվում, այսինքն եթե ընթերցողը ինչ-որ բան բաց է թողել, հարց ու պատասխան ձևաչափով այդտեղ ինքը գտնում է բաց թողած ինֆորմացիա։ Okay, գրքի, խնդրեմ, ներողություն, ես։ Շնորհակալ եմ շատ։ Պարոն Կարապետյան, մի հարց ունեմ։ Այսօր շատերը հաջողությունը տեսնում են որպես արդյունք, բայց ոչ, այսինքն գործընթաց։ Գիրքը հաջողության թաքնված կողմը ձևակերպում բավականին հետաքրքիր է եւ կարող ենք հստակ ասել, որ հենց այդ ամենի մասին է։ Ինչն են մարդիկ հիմնականում բաց թողնում այդ հաջողության ճանապարհին։ Եթե անկեղծ, նախ շատ հոգեհարազատ հարց եք տալիս, եթե անկեղծ նպատակը։ Եթե նպատակը հստակ է, չասեմ նպատակը արդարացնում է միջոցները, չեն կիսում դա, բայց մարդ գտնում է ճանապարհներ, լուծումներ հասնելու իր նպատակին։ Ես ձեր նշած առաջի գրքում այսպիսի մի կիսահումորային ձևակերպում ունեմ, որ Հայաստանում հաջողության հասնելու համար կա 41 կանոն։ Ասեմ բոլորը։ Հետաքրքիր համար 1 նպատակասլացություն, մյուս 40-ն արդեն էական չեն։ Ես այս բառը շատ եմ սիրում, որտեղ իր մեջ երկու միտք կա, նպատակ եւ այդ սլանալու ընթացքը, ընթացքը պահելու բանը։ Եթե մենք ունենք նպատակ ու բավարար կամք մինչև վերջ գնալու, դա բերում է հաջողության։ Մենք կարող ենք փաստել, որ գրքի գլխավոր ամենակարևոր առաքելություններից մեկը ազդել մտածողության ձևավորման վրա։ թե ոչ։ Որովհետև այսօր ես վստահ եմ, որ դուք էլ այն մարդկանցից եք, ով իր փորձի ճանապարհի ընթացքում եղել են դեպքեր, երբ որ չեք ունեցել ուժ գնալու առաջ, սխալներ են եղել, սխալներ են եղել ու առհասարակ իմ կարծիքով այս աշխարհում ցանկացած լավ բան, ֆանտաստիկ բան, ինչ որ ստեղծվում է հենց այդ սխալների հիման վրա ու պիտի համարձակություն ունենաս այդ սխալները հաղթահարելու ու համարձակություն ունենաս կրկին ոտքի ելնելու։ Ես առաջարկում եմ հաղորդումից հետո սուրճ խմենք, շատ հետաքրքիր հարցեր եք տալիս, որովհետև սովորաբար այնպիսի ստանդարտ հարցեր են տալիս գրքի ստեղծման եւ այլ թեմաներով։ Հարցը շատ բազմաշերտ էր, որ խնդրեմ պարզ կձևակերպեք։ Առաջինը, կարծում նշեցի, որ առաջին հերթին ամենամեծ առաքելություններից մեկը, որ գիրքը ազդում է մտածողության ձևավորման վրա։ Շատ ճիշտ եք ընդգծում։ Գիրքը նախատեսված է, որ ինքը պետք է լինի շատ տեխնիկական, որովհետև ինքը սոցիալական ցանցի մասին է, բայց երբ որ դուք գրքի նախաբանը եւ առաջի գլուխը կարդում եք, սկսում եմ այն թեմաներից, թե օրինակ դու քեզ ինչ առարկայի ես նմանեցնում։ Այդպիսի հոգեբանության մեջ բան կա, երբ որ դու պետք է փորձես գտնես քո կյանքի բառը, քո կյանքի երևույթը, որը օգնում է, որ ինքդ քեզ, ու ես սկսվում իմով, սփոյլ չանեմ, բայց որպես օրինակ։ Ու սա օգնում է, որ դու ինքդ քեզ հասկանաս ոնց ես ընկալում, որ հետո կարողանաս դա արտացոլել, որ այսպես ասած փաթեթավորել, որպեսզի ուրիշներ ընկալեն։ Դրա համար այո, ինքը մտածողություն ձևավորող է, այսինքն սկսում եմ շատ խորը փիլիսոփական, կարելի ասել, խորքերից, գալիս եմ մինչև ինչ-որ կոճակ սեղմելու կետի, բայց որպեսզի կոճակ սեղմելը արդյունավետ լինի, ես խոսում եմ ավելի խորքային թեմաներից, որոնք ընդ որում ոչ միայն LinkedIn, ցանկացած սոցիալական ցանցում, նույն սոցիալական ցանցերից դուրս մեր հանրային կերպարը ձևավորելու մեջ շատ կարևոր է։ Իրականում հենց հաջորդ հարցս հենց այդպիսին էր, որ այսօր շատերը շատ ակտիվ են եւ սոցցանցերում, բայց ոչ բոլորն են կարողանում, այսինքն կառուցել այդ մասնագիտական բրենդ ասվածը։ Այո, եւ որն է հենց այդ ամենատարածված սխալը, որ մարդիկ անում են LinkedIn-ում։ Ահա։ Այսպիսի մի հետաքրքիր արտահայտություն կա, ասում է ամեն ինչի մասնագետը ոչ մի բանի փորձագետ է։ Այսօր գայթակղություն կա ամեն ինչ լինելու, որտեղ հնարավորությունները շատ են, համացանցը հնարավորություն տալիս է, ու հատկապես LinkedIn-ում այն է խնդիրը, երբ որ մարդիկ փորձում են ամեն ինչի մասին խոսել ու իրենց ներկայացնել որպես թերի գիտելիքներով։ Հա, ամբողջագետ, այսպես ասած, ասենք։ Բայց այս հարթակում եւ ընդհանրապես աշխատում են նա, երբ որ դու ունես մի հստակ ասոցիացիա, քեզ ինչի հետ ես ասոցիացնեմ։ Կարելի ասել մարքեթոլոգ, բայց շատ մարքեթոլոգներ կան։ Երբ որ դու ասում ես ես հորեկա ոլորտի կամ B2B ոլորտի մարքեթոլոգ եմ, դու արդեն նիշա ընտրեցիր, կամ եթե դու ասում ես, որ ես ռեստորանային ոլորտի կամ բիզնես միջոցառումների ոլորտի մարքեթոլոգ եմ, դու միանգամից առանձնանում ես, քո հաճախորդները քիչ են, բայց քո վարձատրությունը բարձր է ու դու հիշվող ես։ Գալով ձեր հարցին, սխալը այն է, որ գայթակղություն կա ամեն ինչ լինելու։ Պետք է ընտրել մեկ հստակ նիշա, առնվազն սկզբում, եւ փորձել վարպետանալ դրանում ու այդ նեղ նիշայում փորձել դառնալ լավագույնը։ Դուրս գալ մրցակցությունից լրիվ ուրիշ լիգա, ոչ թե մրցակցել մրցակիցների հետ, այլ դուրս գալ ուրիշ լիգա։ Սա իրոք աշխատում է, երբ որ դու ճիշտ նեղ ուղղություն ես վերցնում։ Այս է ամենամեծ խնդիրը LinkedIn-ում։ Իսկ դուք համակարծիք եք այն մտքով, որ ինքդ քեզ հետ պիտի մրցակցես։ Ես այդ մտքով ապրում եմ։ Ես եւս։ Կարենը։ Ես շատ սիրում եմ ինքս ինձ հաղթել, ինքս ինձ համոզել, ինքս ինձ հետ բանակցել։ Նոր մարտահրավերներն այդ։ Այո, իրականում եւ իր բոլորս էլ մեր առաջին լսարանը ինքներս մենք ենք, երբ որ ինչ-որ մի գաղափար կամ ինչ-որ երևույթ փորձում ենք կոմունիկացնում ենք մեզ ու մեր էմոցիոնալ եւ ռացիոնալ ոնց որ կողմերը բանակցում են ու գալիս են ընդհանուր որոշման, այդ դրա արդյունքը ավելի հեշտ է լինում ուրիշների հետ կիսվելը։ Դրա համար կարծում եմ դա բոլորն էլ ունեն։ Այո, ես այդ միտքը կիսում եմ։ Եվ կարծում եմ պետք չէ համեմատվել մյուսների հետ, որովհետև պետք է միշտ հաշվի առնենք այն փաստը, որ ամեն մարդ սկզբնական կետը, այսինքն այլ է յուրաքանչյուրիս մոտ, եւ մրցակցեք հարգելի հեռուստադիտողներ ինքներդ ձեզ հետ եւ հաղթեք ձեզ։ Կրկին, եթե թույլ կտաք, ուզեմ կրկին անդրադառնանք։ Ես կուզեի, եթե կա գլուխներից մեկը առանձնացնեիք, ես մտածում եմ օրինակ կարևոր ու շատ անձնական, անձնական չեմ ուզում ասել, որովհետև իմ կարծիքով ամբողջությամբ է անձնական, որովհետև ամեն մի գլուխ սկսվում է իրական պատմությունով, ձեր կյանքից, ձեր ընկերների կամ ինչ-որ ծանոթ բիզնեսմենների եւ այլն եւ այլն։ Բայց կարող ենք ինչ-որ գլուխ առանձնացնել, որը որ ձեզանից ավելի շատ ժամանակ է խլել, որի վրա ավելի շատ է կենտրոնացել, որը որ ինչ որ կերպ կարող ենք առանձնացնել։ Սուրճը պարտադիր է լինելու։ Իրականում, եթե անկեղծ, վերջի մասնավորապես 4-5 գլուխը շատ ծանր տրվեց, դա դեկտեմբեր հունվարն էր, փոքրիկ տղաս մի օր տանն է մնացել, ասեց՝ «Պապ, հիվանդ ես», դեմքիս բան չկար, տեսք, որովհետև ինքը շատ ծանր աշխատանք է։ Կդժվարանամ ընտրեմ, բայց տեխնիկապես երևի թե 6 եւ 7-րդ գլուխներն են, եթե չեմ սխալվում, կամ 5-6, որտեղ հիմնականում խոսում եմ բովանդակություն ստեղծելու մասին։ Էլի գալիս եմ փիլիսոփայական մակարդակից, ինչա բովանդակություն, ինչպես կարելի է ստեղծել, մինչև ամենատեխնիկական բանաձևերը, քան որ այդտեղ տեսակները շատ-շատ են, ու ես բավական մանրամասն փորձել եմ ներկայացնեմ այդ ամեն ինչը, թերևս ամենածանրը այդ գլուխներն են եղել եւ թերևս ամենաարժեքավորներն են։ Վաու։ Շնորհակալ ենք շատ, ցավոք սրտի, կարծես թե նոր էինք ասում բարև ձեզ, բայց այդ 15 րոպեն։ Մենք սուրճ ենք պայմանավորել։ Դուք հեսա, մենք մեր հաջորդ հյուրին կընդունենք, ձեզ կհյուրասիրեն սուրճ, մինչև մենք ավարտենք։ Շնորհակալ ենք ձեզ շատ, շնորհակալություն, որ ժամանակ հատկացրեցիք, գիտեք, որովհետև այս կյանքում ամենաթանկը ժամանակն է ու այսպես այս կողմ այն կողմ դեն նետել ժամանակը, որ ձեր առավոտը կիսեցիք մեզ հետ։ Սիրով, շատ հաճելի։ Դուք այն մարդկանցից եք, ով շատ հստակ, շատ ճիշտ կարգավորում է իր օրը եւ իր ժամանակը։ Եվ եթե չեմ սխալվում, 7:45 պոստ ունեք, արել եք։ Այո, պարտադիր։ Շնորհակալ ենք շատ։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, մեր հյուրն էր Target Inc ընկերության համահիմնադիր եւ գործադիր տնօրեն, LinkedIn 101 գրքի հեղինակ Գոռ Կարապետյանը։ Այս գիրքը եւ այլ գրքեր առհասարակ կարդալը պետք է, որովհետեւ ցանկացած հաջողակ մարդ, ուժեղ մարդ, կապ չունի որ բնագավառում, որ ոլորտում, նա կարդում է պարտադիր։ Նա ոչ թե պարզապես ունի այդ շքեղություններն ու բոլոր հնարավորությունները, նա կարդում է ու կարդում է լավ գրքեր ու ֆանտաստիկ գրողների կողմից։ Շնորհակալ ենք շատ։ Իսկ մենք անցնենք առաջ, շատ արագ կընդմիջվենք ու ընդունենք արդեն մեր հաջորդ հյուրերին։